Ուզում եմ անդրադառնանք շաբաթօրը տեղի ունեցած հանդիպմանը կուսակցության ազգային ժողովի շենքը նախատեսված չէ կուսակցությունների համար, այդպիսի հանդիպումներ կազմակերպելու համար, նաև կանոնակարգը դա թույլ չի տալիս, այս ամենը հաշվի առել եք մինչև կազմակերպելը, կմեկնաբանեք։ Շնորհակալություն, նախ ճշտեմ մի փոքր, տեղի չի ունեցել հանդիպում կուսակցության և գործադիր մարմնի միջև, տեղի ունեցել հանդիպում օրենսդիր մարմնի և գործադիր մարմնի միջև։ Մյուս կուսակցությունները ինչ կային այդ դեպքում։ Խմբակցությունը իր հրեազորությունների գործառույթների շրջանակում հրավիրել է գործադիր մարմնին, այսինքն քննարկելու որոշակի իրադարձություններ վերջին շրջանում, այդ թվում և վարչապետի կատարած այցերը։ Ինչ վերաբերում է մյուս խմբակցություններին, վստահ եմ, որ իմ գործընկերները նույնպես հետագայում օգտվելու են այդ գործիքից և պարբերաբար հանդիպումներ ունենալու են գործադիրի հետ։ Եվ դա չի նշանակում, որ սա իհարկե կուսակցական հանդիպում է։ Տիկին Մակոնստուկ կողմը կողներքի փոփոխությանը լրատվամիջոցների զրույցում էիք ասել, բայց երեք ձեր խմբակցության պատգամավորներից մեկ Արմեն Բոշյանը փաստորեն հակադարձում է ձեզ, խմբակցությունը փաստորեն չկա միասնական դիրքորոշում օրներքի փոփոխության հետ կապված, այս հարցը քննարկվել է օրինակ հենց այդ փակնի ստիճում։ Ես ինքս ներկայացրել եմ, որ խմբակցությունում չկա օրակարգ օրներքը փոխելու կամ որևէ խորհրդանիշ փոխելու հետ կապված։ Ինչ վերաբերում է իմ կարծիքին, ես ոչ թե ասել եմ կողմ եմ օրներքը փոփոխելու, ես այն կարծիքին եմ, որ խորհրդանիշները փոխելու հետ կապված պետք է լինել չափազանց զգուշավոր և չենք կարող ամեն, այսինքն ամեն առիթով այդպես դիտարկել փոփոխությունների հարցը։ Բայց ինքս հայտնել եմ իմ կարծիքը օրներքի հետ կապված։ Հնարավոր է իսկապես հետաձգվի գնա առ ժամանակ այս քննարկում աշվի առնելով քննադատությունների այն տեղատարափը, որ եկավ։ Պաշտոնապես դες հայտնում եմ, որ ոչ թե հետաձգվել կամ չհետաձգվելու հարց չկա, օրակարգում պարզապես նման հարց չկա, քննարկման ենթակա չէ այս պահին սա։ Կան արդեն հստակ ժամկետ, կա երբ է կառավարության ծրագիրը վերվելու, ասում են ամսի 12-ին, որքանով է դա ռեալ։ Այս շաբաթ արդեն մենք կքննարկենք կառավարության ծրագիրը, ենթադրում եմ, միայն կարող եմ ենթադրել, բայց կարծում եմ բոլոր նախադրյալները արդեն կան, որպեսզի մենք կարողանանք քննարկել։ Հստակ ամսաթվեր նշել չեմ կարող։ Այո։ Դիմակից ի՞նչն է լինելու, այսպես ասած, կառավարությանը բուն կետը, ինչի վրա է այսպես շեշտադրումը լինելու, որովհետև եթե հիշում եք, նախորդ կառավարության ծրագիրը այսպես մի քիչ անցումային էր, հա, եւ այսպես հստակ նշվում էր, թվեր չկար եւ դա շատ քննադատվեց։ Գնանք մի հավելում, քանի որ այս կառավարությունն արդեն տնտեսական հեղափոխության մասին է խոսում, արդյոք մենք այս կառավարության ծրագրում տեսնելու ենք այդ տնտեսական հեղափոխությանը միտված քայլեր, այսինքն նախա լինելու է դրա համար նախատեսված։ Չեմ կարող ասել, թե ծրագիրը ինչ տեսք ունենա, կարծում հասկանալի ինչու այս պահին չեմ կարող ասել, բայց հանձնաժողովները առանձին իրենց դիտարկումները կներկայացնեն տարբեր ուղղություններով, այդ թվում և տնտեսական առումով, այնպես որ կտեսնենք, թե ինչ առաջարկներով հանդես կգան հենց հանձնաժողովները։ Նախ տեսնենք ինչ են առաջարկում մեզ կառավարությունից և ըստ այդմ իհարկե առաջարկներ կներկայացնեն։ Այո, օրինակ տնտեսագետները արդեն իսկ հարկային օրենսգրքի այդ փաթեթի հետ կապված մտահոգություններ են հայտնում և նշում են, որ կարծեք թե հին ձեռագիրն է, հին իշխանության ներկայացուցիչները այն կազմած լինեն, այ հետևել եք այս քննադատություններին, վերանայումներ արվում են թե ոչ։ Առիթը օգտագործեմ ձեր հարցը հնչեցնելու և ասեմ, որ այս 5-7 օրը ամսի 7-ին մենք հանդիպում քննարկում ենք ունենալու ֆինանսների նախարարության հետ և օրակարգում լինելու են նաև հարկային օրենսգրքին առնչվող հարցերը, որովհետև մենք ինքներս ունենք որոշակի դիտարկումներ առանձին հանձնաժողովներում, տնտեսական հանձնաժողովում, իրավական հանձնաժողովում և այլ տարբեր պատգամավորներ ունեն իրենց վերլուծությունը և դիտարկումները, և մենք նաև կհնչեցնենք դրանք ֆինանսների նախարարին կամ նախարարության այլ աշխատակիցներին, ովքեր կլինեն հանդիպմանը ներկա, և նաև կներկայացնենք որոշակի առաջարկներ։ Իհարկե, հարկային օրենսգրքի փոփոխության փաթեթը կարևոր է, որպեսզի արտացոլի առանձին խմբի, հանրային խմբերի և նաև մասնագիտական խմբերի շահերը։ Ինչ մակունց ասացիք, նաև հարկային օրենսգիրքը քննարկման ինչ է լինելու ֆինանսների նախարարի հետ։ Ինչպես նախկինում նշել էի, պետ եկամուտների կոմիտեի նախագահի հետ հանդիպումից հետո մենք նույն օրակարգով նաև հանդիպելու ենք ֆինանսների նախարարության հետ, այսինքն պարգևավճարների հարցը կլինի։ Մեզ համար կարևոր է հասկանալ, արդյոք
խնդիրները նույնատիպ են, թե ոչ, եթե կա լրացուցիչ ինչ-որ տեղեկատվություն, որը մեզ համար կարևոր կլինի իմանալ հետագա մեր գործողություններում, նաև դա կքննարկենք, այսինքն պարգևավճարները եւ հարկային օրենսգիրքը դարձել։ Հետաքրքիր է, օրինակ, ինչու թեման, այս թեման պարգևավճարների սկսվեց մարզպետներից։ Մարզպետներին որևէ մեկին չփորձեցիք բերել, հասկանալ ինչ է տեղ ունենում, բայց սկսեցիք ՊԵԿ նախագահից, ինչու՞ն էր խնդիրը եւ արդյոք կհասնեք նաեւ նրանց։ Մարզպետների հետ հանդիպում եղել է նաև շաբաթօրը, որովհետև այստեղ այո եղել է շաբաթօրը հանդիպումը։ Գիտեք, մեզ համար ուզում են, որպեսզի բոլորս ճիշտ շեշտադրումներ անենք, այն որ պարգևավճարների ինստիտուտը կարևոր է խրախուսելու առումով, որակյալ պրոֆեսիոնալ մասնագետների արտահոսք չունենալու առումով դեպի մասնավոր սեկտոր, սա մեզ համար իհարկե կարևոր է։ Եվ մյուս կողմից չափազանց կարևոր է հանրային արձագանքը եւ արդարության զգացումը, որը պարտադիր պիտի պահպանվի եւ բալանսավորվի, հասկանանք, թե ինչպիսի գործիքներով պետք է շարժենք։ Ինչու եմ ասում հենց կոնցեպտի վրա, հա, շեշտադրումն անենք, որովհետև մարզպետների պարագայում, այսինքն տարբեր կարոցների, մարզպետների հետ կապված մենք հարցը իհարկե ուսումնասիրել ենք, ՊԵԿ-ի հետ կապված ենք հարցը ուսումնասիրել, մյուս գերատեսչությունների հետ կապված ուսումնասիրել ենք, ու նաև ոչ թե անձերով պայմանավորված կամ գերատեսչություններով պայմանավորված են հանդիպումները, այլ խնդիրը համապարփակ ուսումնասիրելու եւ այս փուլում տեսնելու ինչ քայլեր կան ձեռնարկելու։ Օրինակ, մասնավորապես ես կարող եմ ասել իմ կարծիքը, դեռ լուծումներին չենք հանգել, որովհետև դեռ, այսպես ասած, հավաքագրում ենք տեղեկատվությունը, կամ կլինի օրենքի օրենսդրական նախաձեռնության տեսքով, կամ կառավարության առաջարկ ներկայացնելու տեսքով, բայց իմ կարծիքով ինքնապարգևատրումների ինստիտուտը պետք է ուղղակի վերանա։ Դա դիսկոմֆորտ է թե այն մարդկանց համար, ովքեր իրենց պարգևատրում են, եւ ընդհանրապես այո, պետք է վերադասը, ով նշանակում է որոշակի չափորոշիչների համաձայն կամ պարգևատրի կամ ոչ, կամ այս կամ այն չափով։ Իսկ տեսեք, ՊԵԿ նախագահին է հրավիրել, հիմա էլ ֆինանսների նախարարին է հրավիրում, այսինքն այն գերատեսչությունների ղեկավարներն են գալիս պարգևավճարների մասով, որտեղ որ խնդրահարույց ինչ-որ բան եք տեսնում։ Թե ուղղակի գումարներ շատ ուրճացված, նաև իհարկե գումարների չափը մեզ անհանգստացրել էր, եւ շատ-շատ մեծ էին գումարները, ու այո, այդ առումով նպատակահարմար ենք դիտել հենց առաջին հերթին իրենց հետ հանդիպել։ Իսկ լուծումների մոտեցումը եւ տրամաբանությունը կարծում եմ բոլորի պարագայում լինելու են նույնը։ Պարզապես տեսնենք, ինչ յուրահատկություններ կա յուրաքանչյուր գերատեսչությունում, եւ դրանից ելնելով էլ կներկայացնենք մեր առաջարկները։ Ես այո, նաեւ տեղեկացնեմ, որ կառավարությունում նույնպես այդ հարցը դիտարկման ենթակա է, եւ իրենք նույնպես մշակում են մեխանիզմներ, որով նաեւ պարգևավճարները, այսպես ասած, չափելի չափորոշիչներով կտրամադրվեն եւ ոչ թե կլինի այսպես լողացող համակարգ։ Պետքին մակունս պարգևավճարների հետ կապված մեկ դիտարկում, օրինակ, կային որոշ պաշտոնյաներ, ովքեր հրաժարվել էին, հա, իրենց ինքնապարգևատրելուց, մասնավորապես վարչապետներ, դա Երևանի քաղաքապետներ, հանրապետության նախագահներ։ Եթե այսպես վերցնենք, որ ձեր թիմը հեղափոխություն է արել, այսպես նրանք հեղափոխության արժեքները կարող լինելով հրաժարվել էին ինքնապարգևատրելուց, որոշ պաշտոնյաներ, ովքեր հեղափոխությանը չէին մասնակցել, բայց այսպես ասած վախտի բերմամբ այսպես լավ պաշտոններ էին նստել, իրենք բան են արել, հա, այսպես ինքնապարգևատրել են։ Ես կարող ենք ասել, որ հիմա իշխանության մեջ կան մարդիկ, ովքեր հեղափոխության արժեքները կրում են, իսկ նրանք կան նաև պաշտոնյաներ, ովքեր չեն կրում այդ արժեքները։ Ես հարցին այդ դիրքում չեմ նայում, իսկապես կարծում եմ այդ երիտից պետք է դուրս գանք, ունենք արժեքներ, պետք է սահմանենք նաև այդ արժեքներին համապատասխան կարգավորումներ եւ դրանցով առաջ շարժենք։ Այն ինչ ես ասացի պարգևատրումների հետ կապված, դրան ավելացնելու որևէ բան իրականում չունեմ։ Լավ, հետքի մակնից նաև խոսենք կառավարության կառուցվածքի փոփոխությունների նախագծի մասին, ինչ փուլում է այն, արդյոք քննարկել եք վարչապետի հետ, եւ այն երբ կգա հասկային ժողով։
Կարծում եմ, մոտ ապագայում արդեն կլինի ազգային ժողովում, նորից պիտի նշեմ, որ հստակ չեմ կարող ասել ինչ ժամկետում, բայց կարծում եմ, արդեն վերջնականացման փուլում է, կարծես նախարարությունները այսպես բնական ճանապարհով արդեն նաև սկսում են որոշակի ձևով այդ արդեն նոր կառուցվածքի տրամաբանության մեջ գործել եւ 17-ից 12-ն են մնալու ինչպես որ սկզբում այսպես հայտարարությունները էին անում։ Այո, այս պահին ես այլ տեղեկատվություն չունեմ, որ ավելի պակաս կամ ավելին կլինեն, ենթադրում եմ, որ հենց 12-ը կլինի։ Ուրիշ տեղեկատվություն անկեղծ չունեմ։ Իսկ նախագծով նախատեսվում է առընթերում արմինների այսպես ասկարգավիճակի փոփոխություն, մասնավորապես վարչապետին առընթերում արմինից դարձնելու կառավարության առընթերը։ Չեմ կարող ասել, որովհետև նախագծի վերջնական տարբերակի հետ չեմ ծանոթացել, բայց կարող եմ ասել փոխանցել այն տեղեկատվությունը, որը դեռևս գործադիր որպես գիտեի, նախատեսվում էր օրինակ Սփյուռքի նախարարության հետ կապված նման մարմին ստեղծել եւ միայն կարծես այո, այդ ժամանակ միայն Սփյուռքի հետ կապված ենք խոսել այդ մասին։ Երեք մուկ ձեր հարցածուցից մեկում ասել եք, որ պատրաստում եք քայլ առ քայլ սուպեր վարչապետական համակարգ վերածնել։ Ինչպես է այդ քայլերի հաջորդականությունը լինելու, դուք ինչպես եք պատկերացնում։ Այս պահին չեմ կարող ասել, թե ինչ քայլեր կլինեն, որոնք կլինեն այդ քայլերը, բայց առաջին հերթին, ամենաառաջինը մտածում եմ, որ խորհրդարանը իր վերահսկողական եւ ընդհանրապես բոլոր գործառույթները նախև առաջ պիտի սկսի ամբողջովին կիրառել, այնուհետև տեսնել, թե այդ վերահսկողության կամ հաշվետու պահելու առումով ինչ թերացումներ կան կամ ինչն է, որ մեզ ավելի է անհրաժեշտ, որպեսզի գնանք քալքալ հենց այդ ճանապարհով, բայց առաջին հերթին պիտի սկսենք կիրառել այն ամբողջ գործիքակազմը, որը ունենք, բայց սովորաբար չենք կիրառում։ Այդ դիմակում տեսեք, հա, երբ ընդդիմություն էր իմ քաղաքացիական պայմանագիրը, անընդունելի էր համարում, որ ԱԱՑ-ն լինի վարչապետի, ոստիկանությունը լինի վարչապետին, ահա առնդեր։ Հիմա սա սկզբունքի այսպես փոփոխության հարց չի դիտարկվի, ես ցեզ ինչ եմ գործում։ Ցանկացած հարց երբ քննարկում ենք, պիտի անպայման հաշվի առնենք այն իրավիճակը, որում տեղի ունեցել այդ քննարկումը։ Ինչ նկատի ունեմ ասելով, տեսեք, մենք ունենք այս ընտրությունների արդյունքում բոլորի կողմից հաստատված անվիճելի օրինական արդար թափանցիկ անցկացված ընտրություններ, որի արդյունքում ձևավորվել է մի իշխանություն, որը ձևավորվել է ժողովրդի կողմից, հա։ Հիմա այս պարագայում ասել, որ անձերով պայմանավորված կարող է որևէ կամայականություն գործել, չի կարող։ Մենք ես ձեր հարցին ոստիկանության եւ ԱԱՑ-ի հետ կապված ասեմ, որ մենք իհարկե ուզում ենք, որպեսզի խորհրդարանին հաշվետու լինեն կառույցները, պիտի մտածենք այն ձևաչափը, որով հաշվետու կլինեն այդ կառույցները, որովհետև այսօր առավոտյան լրագրողների հետ, լրագրողներից մեկի հետ հարցազրույցում նշեցի, որ այո, մենք ուզում ենք, որպեսզի նախ սահմանադրության 88-րդ կետը սահմանում է, որ ազգային ժողովը վերահսկում է ամբողջ գործադիր մարմինը, բայց ԱԺ կանոնակարգ օրենքով հստակեցում չկա այդ առումով, այդտեղ միայն նախարարություններն են, որոնց մենք վերահսկողություն ենք սահում, թե կան առանձին նաև այլ գերատեսչություններ։ Կարող է արդյունքում պարզվել այնպես, երբ մենք սկսենք ամբողջ գործիքակազմը կիրառել, որ իրականում այո, նրանք բարբերաբար գալու են եւ հաշվետվությունը ներկայացնելու խորհրդարան կամ այլ ձևաչափ կարողանանք գտնել։ Իսկ ինչ վերաբերում է ոստիկանությանը, ներքին գործերի նախարարության կազմում եղել է ոստիկանությունը եւ պատճառներից մեկը, որ այն նախարարություն չէ որպես այդպիսին, նաեւ պայմանավորված է հետեւյալով, որ ոստիկանությունը միջամտում է Հայաստանի Հանրապետության ներքին կյանքին, քաղաքացիների կյանքին եւ այդ առումով չի կարող ունենալ որևէ քաղաքական կամ կուսակցական ողորթվածություն, պարզապես շատ վտանգավոր է դա։ Եվ միայն այս դիրույթը հաշվի առնելով պիտի արդեն իսկ զգուշանալ որևէ այսպես ասած քաղաքականացված կառույցի ձևաչափ ունենալ։